Չքնաղ վարդագույն ուրախ քաղաքից երբ երկար ժամանակ հերու եմ լինում երբ կարոտն է այրում իմ հոգու խորքից միացնում եմ ռադիոն ու հանգած լսում խոսում է Երևանը Երևանն է խոսում իմ սրտից է խոսում խոսում է ու անուշ պատմում է իմ երկրի սարերի երկնի մասին խոսում է ու ասես տեսնում եմ իմ փողոց ու իմ տունը թանկագին Երևանն է խոսում իմ սրտից է խոսում խոսում է ու դխուր լսում եմ լուր մրմունջ ու իմ մոր հուզումների խոսում է ու ասես տեսգում եմ ջերմ համբույր հավատարիմ իմ սիրածի Աշխարհի չորս կողմից բռնում եմ ձայներ որ խոսում են հազար ու մի լեզուներով ու ամեն մի լեզու մի երգ է դարբեր բայց լսում եմ ես առավել Խոսում է Երևանը Երևանն է խոսում իմ սրտից է խոսում խոսում է ու անուշ բուրում են ծիրանները վարդեր իմ երկրի խոսում է ու շախոտ զնգում են բաժակներ գնաց ընկերների Երևանն է խոսում իմ սրտից է խոսում ու զգում եմ առավել որ հայ եմ ու ինչպես ամեն հայ գարոդավար հուսվում եմ ու հբարդանում եմ երբ բոլոր աշխարհի հայության համար Երևանն է խոսում Խոստովանությունն ենք անում մեր սիրելի քաղաքին, մեր Երևանին, հին Երևանին այս անգամ։ Ուզում եմ նշեմ, որ մեր դպրոցը միշտ է յուրահատուկ վերաբերմունք ունեցել մեր քաղաքի հանդեպ, եւ դա փոխանցվել է սերնդե սերունդ։ Եվ
կարևոր է շատ, որ հենց դուք այսօրվա մեր աշակերտները կրեք այդ ամենը ձեր հոգիներում եւ փոխանցեք արդեն հաջորդ ուժգինականներին։ Այսօր մենք հյուր ունենք Սարգիս Հովհաննիսյանը, որը այս հետաքրքիր նախաձեռնության հեղինակն է։ Մինչ մեր հյուրը կներկայացնի եւ կպատմի իր այս գաղափարի մասին, թե ինչպես է այն ծնվել, ինչպես է այն իրագործվել, կխնդրեմ մեր աշակերտները այսօր եւս իրենց սիրո խոսքերը հնչեցնեն մեր քաղաքին։ Հին ու նոր Երևան։ Դու փոխվում ես Երևան, Քոչարյանցյան տեսքը նոր գույներ ու ձևեր է ստանում, սակայն այսօր մենք գալիս ենք դեպի քո անցյալի Գալիս ենք, որ պահպանենք մեր հուշերում քո հին շենքերի ու փողոցների պատկերները։ Չէ՞ որ անցյալը գնահատելով միայն հնարավոր է դեպի ապագան գնալ։ Մենք
ամենօր այս պատկերներս գալով հիշելու ենք հին Երևանը։ Լսելու ենք արտահայտ ու զարմանալի, բայց այնքան անծանոթ ու ծանոթ Երևանի արձագանքը։ Ամեն օր նայելու ենք և ասելու ենք. Բարև, հին Երևան։ Այս ինքնատիպ ճամփորդությունը անչափ կարևոր է բոլորիս համար։ Երևի այս ամեն ինչի համար էլ ասում ենք. մենք սիրում ենք քեզ Երևան ու հաստատ գիտենք թե ինչի համար։ Թող կանեն բացառով մեզ ու մեծ սիրահարներին պատմի այնքան նոքյատը գեղեցիկի, բարով ու սիրո մասին։ Եվ սերն այդ մեզ անդադարի հիշեցնի, մենք իսկական երևանցիներ ենք։ Իսկ իսկական երևանցիները կոչում չեք, այն է սրտի և հոգու ներդաշնակ էությունն է։ Էություն, որին միշտ ենք հավատարիմ մնալու։ Ու թող շրջի քո փողոցները։ Ծաղկներ բաժանող հենց ծերուկը, մեր սիրելի Ղարաբաղը, որին երբեք չնենք։ Դեռ լույսը չբացված, նա սպասում էր մարդկանց, մի փոքրիկ զամբյուղով, ծաղիկները գրկած, ոչ պետք չէ որ գնեք, դուք միայն ժպտացեք, ծաղիկները վերցրեք և ինձ մի մոռացեք։ Եվ անցան տարիներ, բացվեցին գարուններ, ծաղիկները հոգնած, դաշտերում են սպասում, բայց չկար էլ մեկը, որ ժպիտ նվիրեր, ծաղիկներ բաժաներ և երբեք չհոգներ։ Այս նկարների հեղինակը ոչ միայն իր մեջ կրում է քանդված արդեն ցավոք սրտի շենքերի ճարտարապետական որոշ մասնիկները, այլ նաև ունի պատմություններ կապված այս տների շենքերի բնակիչների հետ։ Իր մեջ կրում է ողջ պատմությունը։ Մենք վայելել ենք մի ամբողջ օր այդ հետաքրքիր պատմությունների, կարծում եմ հնարավոր կլինի պարոն Հովհաննիսյան, որ դուք մի փոքր ներկայացնեք թե ձեր նախագիծը, թե ձեր մասին մի քանի խոսք հնչեցնեք, որպեսզի մեր աշակերտները իմանան այս ստենդի կողքով անցնելուց, թե ում աշխատանքներն են սրանք եւ ինչպես են իրենք ընդհանրապես ծնվել։ Меня зовут Саша Ховханнисян, я сам музыковед, сам преподаватель, преподаю духовые инструменты. Тромбон в спецмузинтернате. Да. Так вот, вся эта история у меня как какого-то конкретного проекта не было. Но что я хочу сказать? В 2004 году, когда был официальный приказ о сносе старого города, мне пришлось вооружиться карандашом, чтобы зафиксировать то, что потом не будет, чего потом не будет. И я вот сперва начал со своего старого дома, вот это наш дворик, где жил в свое время знаменитый Ерков Куку, Гарник Данельян. А потом пошло и пошло. Я начал восстанавливать в памяти все здания, которые еще были в 1967 году снесены и сносились периодически, но как-то либо фрагменты по фотографиям, либо там что-то еще оставалось. Я решил создать небольшую такую галерею. Так родились вот эти 40 картин, которые потом
имели неоднократные, так сказать, выставки. Ну вот, я постарался восстановить тот старый облик улиц, который был, где-то до конца 60-х годов. Вот так, 69-70-е годы. И тот хвост, можно сказать, который я поймал еще, который помнил даже с 4-5 лет, те брусчатки по улице Абовьяна, Спандаряна, которые потом безвозвратно исчезли, канавы на улицах, которые орошали деревья, ну и одновременно старый облик наших зданий, которые принадлежали в свое время знаменитым людям, которые свой вклад внесли в становление Армении, в становление города, Африкянов, Гаврилянов, Джамполадянов, Ханзадянов, Рачахованесянов. Вот я это все решил и зафиксировать. Вот такой вот у меня проект. Ամեն օր Արարատից ցած է իջնում նոյան պես որպեսզի մութը փարատվի եւ արևը շտա մեզ դռները որ բացվեն զվարթ մարդիկ ելնեն տներից որ փողոցները արթնացած ցանցանորից ու նորից սա Երևանն է մեր երեկվան ու մեր այսօրվան է նորոգ մեր կյանքն է Մայրաքաղաքն է շքեղանին է հնորյավանն է սա Երևանն է բարև քույրիկ, բարև եղբայր բարև փոքրիկ անծանոթ Ձեզ բարի լույս, բարի ճամփա, ձեզ բարի լույս, բարի ճամփա, բարի ջանք ու բարի օր Քաղաքը այս քաղաքն է մեր Ուրել մեզ բախտ ու նետի Ուրել լինենք նրան ենք մենք, ուրել լինենք նրան ենք մենք Վտակների պես գետի Սա Երևան Երևանն է մեր երեկվան ու մեր այսօրվան է նորոգ մեր կյանքն է մեր մայրաքաղաքն